Շնորհակալություն, հարգելի կառավարություն, հարցս վերաբերում է քաղաքացիական ավիացիայի ոլորտին։ Ավիացիայի ղեկավարը իր մամուլի ասելուսում էլ փաստեց, որ եղել են բազմաթիվ խնդիրներ եւ բացթողումներ, մասնավորապես իրեն չեն հասել համապատասխան ճիշտ ինֆորմացիան, արդյունքում եղել են խնդիրներ եւ բացթողումներ։ Ես ուզում եմ հասկանալ առաջինը, ով է պատասխանատվություն կրելու այս բացթողումների համար, երկրորդը արդյոք գնահատվել է այն վնասը, որը հասցվել է ոլորտին, եւ երրորդը կառավարությունը ինչ է նախաձեռնում վերականգնելու համար հասված վնասը, փորձելով կար ժամանակ ինչ ժամանակամիջոցով են փորձում վերականգնել եղած նախկինի իրավիճակը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալ եմ, պարոն Սիմոնյան, հարցի համար։ Շատ կարևոր եւ հրատապ հարց եք բարձրացնում եւ շատ ընդգրկուն։ Ես խոստովանեմ, որ միանգամից ձեր եւ իմ ցանկացած ծավալով չեմ կարող պատասխանել հարցին։ Ես ուղղակի հիմա ձեզ կտամ տեղեկատվություն, որպեսզի դուք եւ մենք բոլորս պատկերացում կազմենք, թե ինչ է կատարվել այս ոլորտում։ Ես հիմա ձեզ ուզում եմ մի պարբերություն կարդալ հաշվեքննիչ պալատի ինձ տված տեղեկանքից, որը այդ հաշվեքննիչ պալատը տեղեկանքը ինձ տվել է 2019 թվականի աշտան, ուղղակի մեջբերում եմ անելու։ 01-10-2018 թվականի դրությամբ ՀՀ-ում գրանցված 28 օթանավերից 18-ը բազավորված են Հայաստանից դուրս, որից 10-ը աֆրիկյան երկրներում, հարավային Սուդան, Չադ։ Աֆրիկյան երկրներում բազավորված օթանավերը հիմնականում իրականացնում են բեռնափոխադրումներ։ Ավիացիայի վարչությունը պարբերաբար ՀՀԱԳՆ-ի միջոցով ՄԱԿ-ից ստացել է անվտանգության խորհրդի բանաձևերի պահանջների կատարման գրություններ։ Ներկայացվել են նաև տեղեկատվություններ, որ ՀՀ-ում գրանցված օթանավերը աֆրիկյան երկրներում ներգրավված են զենքի անօրինական փոխադրումներում։ Գրությունները կծվում են։ Այս պարբերությունը ինչի մասին է եւ ինչա տեղի ունեցել եւ որը շատ սկանդալային քննարկման առարկա է դառնում։ Տեղի ունեցել հետևյալը, որ Եվրոպական համապատասխան հանձնաժողովը արձանագրել է, որ Հայաստանի քաղաքացիական ավիացիայի կոմիտեն չի կարողանում վերահսկել ավիաընկերությունների գործունեությունը Հայաստանի Հանրապետությունում, և սա մեկնաբանությունների տեղիք է տալիս։ Այս տեղեկանքում ներկայացված է նաև, թե ինչու չի կարողանում վերահսկել, որովհետև Հայաստանում, օրինակ, մասնավորապես Աֆրիկայում բազավորված օթանավերի նկատմամբ ունի պարտավորություններ ավիացիայի կոմիտեն, բայց մեր կարգավորումներով չունի լծակներ այդ պարտավորությունները կատարելու, և դրա արդյունքում տեղի են ունեցել մի շարք զարգացումներ։ Բացի այդ, ես ևս մի այսպիսի դրվագ եմ ուզում ներկայացնեմ, չգիտեմ, նույնիսկ հնարավոր է հրապարակվել այս դրվագը։ 2019 թվականի աշնանը Եվրոպական կազմակերպությունը ստուգել է Հայաստանի ավիաընկերություններից մեկը, և դրա մասին նախնական զգուշացնող տեղեկանք է ուղարկել ավիացիայի կոմիտե։ Ավիացիայի կոմիտե պաշտոնյան, որը պարտավոր էր պաշտոնի անմիջապես զեկուցել ավիացիայի կոմիտեի ղեկավարին, չի զեկուցել, և ավիացիայի կոմիտեի ղեկավարը այդ տեղեկանքի մասին իմացել է երկու ամիս անց Եվրոպայում տեղի ունեցած մի քննարկման ժամանակ, եւ իրեն դրա մասին տեղյակ են պահել իր կոլեգաները եվրոպացի։ Երբ որ պարզաբանումների պրոցես ասկսվել, թե ինչու չի զեկուցվել, արդյունքում այդ աշխատողը ազատվել է աշխատանքից, և գործնականում մի քանի օր հետո աշխատանքի է անցել այն ավիաընկերությունում, որը ստուգվել է և որտեղ խախտումները ներկայացվել են։ Հիմա որ արձագանքեք, լուծումների մասին կասեմ։ Արձագանք։ Խնդրում եմ նաև նշեք, պարոն վարչապետ, կա արդյոք քրեական գործեր հարուցված, և պարզվել այն անձան շրջանակով, ովքեր պետք է պատասխանատվություն կրեն վերջ-վերջո սրա համար։ Երկու քրեական գործ կա, ես հիմա ճիշտ ասած այդ գործերը անգիր իրենց բովանդակություն չեմ հիշում, գիտեմ, որ դրանցից մեկը կապված է դրվագի հետ։ Բայց այնտեղ եղել են պաշտոնանկություններ այս տարվա սկզբից, այս պրոցեսի հետ կապված, լուծումների մասով ասեմ, մենք արդեն քննարկում ենք, այս տեղեկանքում գրված է նաև ամենակարևոր թերությունը։ Ամբողջ աշխարհում ավիացիայի համար լիցենզիաներ տրվում են վճարովի հիմունքներով։
Հայաստանի քաղաքացիական ավիացիան իր գործառույթները իրականացնում է անվճար, կախված, քանի որ նա պետական կառավարման համակարգում ունի այդպիսի կարգավիճակ, որ չի կարող վճարովի գործունեություն վարել։ Հիմա լուծումը, որը տարվա սկզբից մենք քննարկում էինք, լուծումներից մեկը այն է, որպեսզի քաղաքացիական ավիացիայի վարչության կարգավիճակը փոխվի այնպես, որ ինքը ինչ որ ոչ թե շահույթ հետապնդող, բայց ինչ որ առումով ինքնածածկվող կազմակերպություն լինի, այնպես ինչպես կադաստրը, որպեսզի ունենա ֆինանսներ, այդ թվում պատշաճ մասնագետներ ներգրավելու համար եւ այդ թվում իր լիազորությունները կատարելու լծակներ ստանալու համար։ Ես նախապես արդեն ասի, որ ամբողջական չի լինելու պատասխանս, բայց կարծում եմ առիթներ դեր կունենանք այս հարցը քննարկելու։ Բայց այդ պարբերությունը, որ ես ձեզ կարդացի, նրա համար, որ պատկերացնեք, թե ինչ իրավիճակ է եղել, եւ ընդ որում ենք այդ իրավիճակի մասին իմացել ենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի զգուշացումից հետո։ Ու այստեղ համակարգային շատ խորը պրոբլեմների վկայություն է դա, իհարկե, բայց ես ուզեցա այդ տեղեկատվությունը փոխանցեմ։ Շնորհակալություն։